Հունվարի 27-ին Էջմիածնի Մայր տաճարում Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ կատարվեց հոգեհանգստյան կարգ։ Մայր Աթոռի միաբանությունն ու ներկա հավատացյալներն աղոթք բարձրացրեցին առ Աստված հայրենիքի պաշտպանության համար զոհվածների հոգիների խաղաղության և հանգստության համար։ Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովը հունվարի 27-ը սահմանել է որպես հայրենիքի պաշտպանության համար զոհվածների հիշատակի օր։ Հոգեհանգստյան պաշտոնի ժամանակ ներկաներն իրենց աղոթքներում հիշատակեցին բոլոր ժամանակներում հայրենիքի պաշտպանության համար իրենց կյանքն ընծայած հայորդիներին։ Հոր և Որդու և Հոգու Սրբոյ, այժմ և միշտ և յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։ Մեր ժողովրդի նորագույն պատմությունը վկայում է, որ հայրենիքն անցել է ոչ միայն հաղթանակների ու սխրանքների միջով, այլ նաև զոհողության ու նահատակության ճանապարհով։ Հայրենիքի պաշտպանության սուրբ գործին իրենց կյանքն ընծայած մեր զավակներն ու եղբայրները դարձել են ազգի խղճի և հիշողության անբաժանելի մասը։ Սիրելիներ, եկեղեցին հիշում է բոլոր նահատակներին, որոնք ի Տեր ննջեցին իրենց հերոսությամբ վկայելով կյանքի արժեքը։ Եկեղեցին այսօր նրանց հիշում է խոնարհումով և երախտագիտությամբ, գիտակցելով, որ նրանց նահատակությունը պարզապես հիշողության գիրկն անցած իրողություն չէ։ Հայրենիքի պաշտպանության համար կյանքը զոհաբերած մեր զավակների նահատակությունը չի կարելի դիտել միայն պատմական փաստի կամ ցավալի կորստի տեսանկյունից։ Այն մշտամնա հարցադրում է՝ ուղղված ամենքիս. ինչպե՞ս ենք վարվում մենք այն կյանքի հետ, որը նրանց զոհողության շնորհիվ շարունակվում է։ Արցախյան ազատամարտից մինչև վերջին տարիների ծանր փորձությունները հայ ժողովուրդը բազմիցս վկայել է, որ հայրենիքի պաշտպանությունն այն գերագույն արժեքն է, որի համար մարդը պատրաստ է զոհաբերել անգամ սեփական կյանքը։ Այդ ճանապարհի փորձությունը դարձել է նաև հավատարմության փորձություն Աստծո և միմյանց։ Նրանց նահատակությունը մեզ համար հիշողություն չէ միայն, այլ ապրողներիս խղճին թողնված պատասխանատվություն և ակնկալություն։ Նրանք լռեցին, որպեսզի մենք կարողանանք խոսել ճշմարտությամբ։ Նրանք ընկան, որպեսզի մենք հավատով, պատասխանատվությամբ և միասնականությամբ ամուր մնանք մեր ոտքերի վրա։ Թող Ամենակալ Տերն ընդունի նրանց հոգիներն իր հավիտենական հանգստության մեջ, իսկ մեզ շնորհի համբերություն, իմաստություն և առատ շնորհներ, ապրելու այն կյանքն արժանավորապես, որ շարունակվում է նրանց զոհողության շնորհիվ։ Ամեն։ Օրհնեալք և քրիստոնացուք հոգւոյն, երթայք ի խաղաղութիւն և Տէր Յիսուս եղիցին ձեզ ընդ ամենեսեան։ Ամեն։